Հայոց ցեղասպանության 110-րդ տարելիցին Ռուսաստանի քաղաքական, դիվանագիտական, հասարակական, կրոնական կազմակերպությունների եւ հայ համայնքի բազմաթիվ անդամներ նախ ծաղիկներ խոնարհեցին հայոց մեծ եղեռնի հուշարձանին, ի ոգեկոչում 1915-ից 23 թվականներին Օսմանյան Թուրքիայում նահատակված 1.5 միլիոն զոհերի հիշատակին։ Հետո ցեղասպանության սրբադասված անմեղ նահատակների հոգիների համար հնչեց աղոթք առ Աստված, պատմական հիշողությունը սերունդներին փոխանցելու, ցեղասպանությունը դատապարտելու եւ մեր արդար դատի պահանջատերը լինելու պատգամով։ Հայոց ցեղասպանության դատապարտումը չպիտի սահմանափակվի սոսկ հուշարձանների մոտ համախմբումով, այլ պիտի գործադրվեն հետևողական քայլեր մեր ժողովրդի հանդեպ արդարությունը վերականգնելու եւ կանխելու նման ողբերգությունները առանց այսօրինակ հանցագործությունների դատապարտման առանց պատմական արդարության հետ առերեսվելու հնարավոր չէ խաղաղություն հաստատել ազգերի ու պետությունների միջև և սերունդներին փոխանցել հուսավոր ապագա։ Մեր երկրի արտաքին քաղաքականության օրակարգից հայոց ցեղասպանության հարցը դուրս թողած Հայաստանի իշխանությունը որքան ցածր է խոսում ցեղասպանության մասին, փորձելով այն մոռացության տալ, այնքան ավելի բարձր է հնչում ցեղասպանության հետևանքով ստեղծված հայկական սփյուռքի ցեղասպանությունը չմոռանալու, չուրանալու եւ դատապարտելու ձայնը։ Իսկ հայերի ցեղասպանությունն Օսմանյան Թուրքիայում գիտաժողովի օտարազգի ցեղասպանագետներն այդ մասին խոսում են նաեւ փաստերով։ Ռուսաստանը առաջիններից էր, որ ընդունեց հայ գաղթականներին Արևմտյան Հայաստանից։ Կան փաստեր պահպանված, թե ոնց էին կազակները բացում սահմանը հայ կանանց, երեխաների ու ծերերի առաջ։ Ըստ էության նախապես ծրագրավորված հանցագործություն էր մարդկության դեմ։ Ցեղասպանության շղթումն ու ուրացումը ճանապարհ է դեպի նոր ոճիներ, ասում են գիտաժողովի մասնակիցները։ Անբաժանելիությունը ծնեց նոր հանցագործություն եւ թուրք-ադրբեջանական ցեղասպան քաղաքականության իրականացմամբ բռնազավթվեց նաեւ Արցախը, որն ցույց դրեց հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման կարեւորությունը ոչ միայն պատմական արդարության եւ հիշողության, այլև հայ ժողովրդի ֆիզիկական անվտանգության համար։ Ցեղասպանության կրկնությունը հնարավոր է, ու դա մենք տեսանք կապված Ադրբեջանի հետ, թե ինչ արեց Արցախում, հատկապես հիմա ստեղծված իրավիճակում պետք է անընդհատ խոսենք այդ մասին։ Մոռանալ նշանակում է հնարավորություն տալ մեզ Թուրանից ծրագրերի իրականացմանը։ Անցյալ դարասկզբին հազարավոր հայեր Օսմանյան Թուրքիայում սպանվեցին միայն հայ լինելու համար, ասում են մասնագետները, ենթարկվեցին կազմակերպված զանգվածային ոճրագործությունների։ 1915-ից 23 թվականների ընթացքում հայոց ցեղասպանության զոհ դարձավ 1.5 միլիոն մարդ։ Խեղվեցին 100,000-ավոր մարդկանց ճակտագրեր։ Մի ամբողջ ժողովուրդ զրկվեց իր հոգևոր, նյութական, մշակութային, կրթական եւ տնտեսական սեփականությունից, զրկվեց իր պատմական հայրենիքում ապրելու իրավունքից, եւ քաղաքակիրթ աշխարհը ոչ միայն պիտի ընդունի, այլ նաեւ դատապարտի ցեղասպանության այս անժխտելի փաստը։ Միակ ճիշտ լուծումը, որպեսզի 1915 թվականի սարսափելի հանցագործությունը աշխարհի բոլոր երկրները ճանաչեն որպես ցեղասպանություն։ Ռուսաստանն առաջիններից է, որ ճանաչել եւ դատապարտել է հայերի ցեղասպանությունը։ Սակայն աշխարհում կան երկրներ, որոնք դեռ չեն ճանաչել ցեղասպանության փաստը, ինչը շատ անարդար է միլիոնավոր նահատակների հիշատակի առաջ։ Եվ նման պարագայում պատմական հիշողության պահպանումը դառնում է առավել կարևոր։ Որպեսզի պատմական հիշողությունը պահպանվի, Մոսկվայի տարբեր բուհերի հայ ուսանողները Հայաստան հայկական տաղավարի հետ համատեղ կազմակերպել էին նաև «Իմանանք, որպեսզի հիշենք» խորագրով միջբուհական համաժողով, նվիրված ցեղասպանության 110-րդ տարելիցին։ Геноцид армян – это часть нашей истории. Օսմանյան Թուրքիայում իրականացված հայոց ցեղասպանությունը մեր պատմության եւ ամեն մի հայի մասնիկն է։ Մեզ համար շատ կարեւոր է, որ հենց այդ ցեղասպանության արդյունքում ձևավորված հայկական սփյուռքում ոչ միայն խոսենք այդ մասին, այլև հայ երիտասարդներին փոխանցենք մեր պատմական հիշողությունը։ Տարբեր մասնագիտության տեր հայուսանողները լավ էին ուսումնասիրել 20-րդ դարասկզբի եղերական իրադարձությունները, սկսած Համիդյան ջարդերից մինչև հայերի ինքնապաշտպանական կռիվներ,
վանթյուրքիզմի գաղափարախոսության ձևավորում, ցեղասպանության իրականացում, նեմեսիս ու հատուցման պահանջ։ Հոգևոր դասական հոգեհմայ երաժշտության գոհարներով էլ եզրափակվեց ցեղասպանության զոհերի հիշատակի միջոցառումների շարքը։ Սուսաննա Հովհաննիսյան, Արթուր Սարգսյան, Էդգար Հովհաննիսյան, Արման Մսրյան, Մոսկվա, Երկիրն այսօր։